Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի տան մերձակայքում հունիսի 1-ին սպանված Գորիսի քաղաքապետի նախկին թեկնածու Ավետիք Բուդաղյանի իրավահաջորդի ներկայացուցիչ Հայկ Ալոմյանից այսօր հետաքրքրվեցինք, թե ինչ կարող է տալ օրերս համացանցում հրապարակված միջադեպի տեսագրության նոր ձայնով տարբերակը։ Ոչ միայն տարբերվում էր նախորդ տեսանյութից նրանով, որ ձայն կար մեջը, այլ նաև նրանով, որ այն կեղծիքները, որոնք նախորդ տեսանյութում կային, այս տեսանյութի մեջ բացակայում է, այսինքն այն տեսանյութի վրա աշխատվել էր, մոնտաժված էր, այո, մոնտաժված, կերծված, այս տեսանյութը ավելի դիարժեք տեսանյութ է, դրան գումարած նաև ձայնը։ Հայկ Ալոմյանի խոսքով նոր տեսանյութը շատ ավելի մեծ նյութ է տալիս գործի հանգամանքների վերաբերյալ ճիշտ հետևություններ անելու համար, քան նախկին կեղծվածը։ Հնարավոր է, որ նոր տեսանյութով հերքվի նախկին զինդատախազ Գևորգ Կոստանյանի այն պնդումը, որ Սուրիկ Խաչատրյանի թիկնապահն ու որդին միջադեպի օրը ինքնապաշտպանվել են, հարցրեցինք Հայկ Ալոմյանին։ Ընդհանրապես քրեական գործի մասին չի կարելի հետևություն անել քրեական գործի որևէ մի նյութից, ինչքանով էլ որ նա թվահամոզիչ։ Այնուամենայնիվ մենք գոնե մենք իրավաբաններս միայն այդ տեսանյութի վրա չպտի հիմնենք մեր պասելիքը և մեր եզրահանգումները, բայց կարելի ասել, որ այդ տեսանյութը, եթե դրան գումարենք նաև քրական գործի մի շարք նյութեր, շատ բարձր ցույց են տալիս իրականությունը։ Հիշեցնենք, որ Ավետիք Բուդաղյանի իրավահաջորդի ներկայացուցիչ Հայկ Ալոմյանը դատարանում բողոքարկել էր Սուրիկ Խաչատրյանի թիկնապահ Զարզանդ Նիկողոսյանին քրեական հետապնդումից ազատելու որոշումը։ Արաբկիր քանաքեր Զեյթուն ընդհանուր իրավասության դատարանում այսօր նշանակված նիստը հետաձգվեց, նկատի ունենալով, որ բողոքի վերաբերյալ նյութերը դեռևս չեն տրամադրվել դիմողին, բողոքը բերած անձին։